Շուրջ 22 տարի շարունակ Ստեփանակերտում վարձով բնակվող Թունյանների բազմազավակ ընտանիքը վերջին գտալ ձետն ու թեյն են օգտագործում, իսկ հետոյի մասին դժվարանում են խոսել, չգիտեն ինչպես կհաղթահարեն ստեղծված ճգնաժամը։ Շատ դժվար է, մի կերպ հասցնում ենք, խանութները դատարկ, երեխաները ոչ մի բան չեն տեսնում, չեն ուտում այն, ինչ որ պետք է ուտեն։ Ամեն անգամ դրսից գալուց ինչ որ բան են ուզում, բայց դե ինչ արած, խանութներում ոչինչ չկա, չեն կարողանում առնել։ Վեց երեխաներից ամենափոքրը, 11-ամսական Ալեքսն իր բողոքն արտահայտում է լացով։ Միակ սիրելի միրգը բանաններ, որը ծնողները չեն կարողանում գտնել։ 2020 թվականի պատերազմի հետևանքով հայրենի տունը կորցրած Տիկին Գայանեի հոգսերն ու մտահոգությունները բազմապատկվել են։ Շատ լավ կնի, որ բացվի ճանապարհները, խանութներում ամեն ինչ լինի, լույսերը նորմալ, գազը նորմալ։ Այսօր գնացի, որ տակ դիրը առնեմ, ոչ մի տեղ չկա, ընդհանրապես չգիտեմ ինչ պիտի անենք արդեն, որ ստենց շարունակվի։ Շատ դժվար է։ Շատ դժվար է։ Շատ դժվար է։ Ապրոստո շատ դժվար է։ Սորվադրությամբ այս խոխեք են։ Կյաման յամանդարին չկա, եկամ խնձոր չկա, մնացալան դի։ Այս ինչ է, նյա մտալ է սապենը, այս խոխեք է վեշ խնձոր ընտեսնում, վեշ մանդարին ընտեսնում, այս խոխեք է իշբի դիասին։ Ժամանակ են ես էլ էր նույն ընտեսավ։ Մենք վաբշե օրիշ ձևի է։ Բազմազավակ ընտանիքը վարձած բնակարանում է տեղավորվել, փոքր ու անհարմար։ Տունը գազաֆիկացված չէ, տաք ջուր չունեն։ Հոսանքի պարբերաբար անջատումներից առավել շատ նեղվում են փոքրիկները։ Երկրորդ հերթեն, 6-րդ դասարան, սովորում եմ 7-րդ դպրոցում, գալիս եմ տուն, լույս չկա, մամին տակ եմ սովորում։ Ուզում ճանապարհը պեցանի, գայինք շկոլ քինանք, բացակայինք վեջ, մագազինների մոտելիքինի, ու մեր Արցախում ապրենք։ Խոխանոց չկա, բանիկը կավեշտիսում նա ծմրն է, մելչկի համ, ախր խոխեք են, առավոտը երենք ենմ, հատե երենք ենմ, պիչինիք ուծոն, ճուրտ խծոնում, տանմածում կրան են, թա ինչա, ախր չուրի պենվա, այս խոխեք է, երենք ենմ, երշկոլքինին, իրիսնեն լվանան, ծերքերի լվանան։ Դժվարությունները կրկնապատկվել են շրջափակումից ի վեր։ Այսօր տան ամբողջ հոգսը հոր Արթուրի ուսերին է։ Նա հերթափոխով աշխատում է Արցախ էներգո ընկերությունում։ Ընտանիքը ստանում է նաև երեխաների նպաստ։ Որիշ տղամս եկամուտոնի գեշլի վերասիմ խոսքի իմ ծնողնես ընկյում է գյանում կամ իմ մներյանք ընկյում է գյանում, չէ, սովորական մուկ մեր ուժերավը։ Օրվա խնդիրները փոքրինչ թեթևացել են կտրոններ տրամադրելուց հետո։ Կտորնը ստացալ ենք, մեր հարտն ակեցալ, ոչ է դվոնը կասավերսը, դեսոր է առաջի պենը ստացալ ա, պրինձը։ Բազմազավակ ընտանիքը, փոքրիկ բնակարանը, ինչպես նաև բաղնիքը, մի կերպ տակացնում է վառելափայտով։ Պատ է հարցս տղա ազդղան, ու էր ծախմա, շատ դժեր է, թե մենք պատին հարցը։ Վերին ասում ես, կամ 20,000 ասում, կամ 30,000 ասում, կուբը մետրը, շատ է դժեր, եթե պատին հարցը շատ է դժեր, 4 մետրը պիտի առնի, վերնոր կարիմ ես մինցի, թե վես ծմրնը դուսկեմ։ Գազը ընդհանրապես չունենք տանը, ուրենը փոքր բալոններն է, այն էլ պրծել արդեն, էլ դեռ չունենք։ Վառարանն է, վառարանն էլ լինում է, վառում ենք, մինչև տաքանում է, մինչև ճաշը դառնում է, մի կերպ հասցնում ենք էլի։ Երբ կբացվի կյանքի ճանապարհը, երբ կրկին կտեսնեն լիքը խանութներ, երբ կհաջախեն դպրոց ու այլևս մոմ գնելու մասին չեն մտածի։ Սրանք այս բազմազավակ ընտանիքի փոքրիկ անդամներին հուզող հարցերն են, որոնց պատասխանները ավակները չունեն։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։